Ma vorrei che mulci vitamina erva, c'è di coi e marmus. Եվ առաջին մուլտիվիտամինը քաղցրիկ։ Սկսեցինք։ Եվ այսպես պատկերացրեք դեպք փողոցում։ Արտուր Անուշիկ Արտուր Էս ինչ ակովիճակը Էս ուր ես հասել Մեր բաժանվելուց հետո ես ոնց ես փոխվել Արտուր Բա որ ասում էի կփոշման ես Հաջորդ մուլտիվիտամինը երկու դեպուտատ։ Այ, ջայս, արա լավ ես նիստը բրձով աղբեր, արա այս կական ես մերանք նիստաց մելալ։ Այ, ես ավտանը, ինչ անենք, ասում եմ էթ ենք իմը զվանը, վրացական օբյեկտը մետ խինգալի լխկսնենք։ Հրեն ավել լավ է թենք իմ ոբյեկտը, մետ մարի վատին ձուկ ուտենք աստեղ։ Աղբեր, ասում եմ ավել լավ է թենք իմ չինականը, մետ լավ կորյական սապաս խմենք։ Երեն գերջանին, այդ թենք իմ վետ իրոգը, մետ մասնագիտացված պիտի Իմ օբյեկտը։ Աղբեր, այն այդտեղ իմ օբյեկտը։ Աղբեր, ասում եմ արդենք իմ օբյեկտը։ Լավ, դու գոռում ես արդեն։ Լավ եմ անում արա։ Որը հանգիստ պայքես։ Արդենք իմ մոյկի հետևը ասեմ։ Արդենք պոլիտիկին իրենք այս հետևը ասեմ։ Արդենք իմ դպրոցից հետևը ասեմ։ Շարունակում եք, պատկերացրեք Պանիխիդա գյուղում։ Արա Արա երեք մեր հետ էր, արա այս սացոլը խիվեք ալավում էր, ավայ աղբեր ախասետ ասում են էլի շամոնակը չի ծահել էր էլի Արա դե գիտակ սեմ եք, որ սախիս վերջտեն էս է Ասում առավոտ հատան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 
Հաջորդ իրավիճակը, պատկերացրեք, դեպք շենքում. Դիլիջանի ազնիվ մեղր եմ բերե, ազնիվ. Ես մեղր չեմ սիրում, ստեսուն։ Դուկ, դուկ, դուկ։ Ելի դու։ Աղբերս շատ ընտիր արշավներ ենք կազմակերպում Իջևան։ Ընկեր ջան, ես զբաղված եմ արշավների ժամանակ չունեմ, ստեսում։ Դու, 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 դու։ Սևոնա ձուկ, ողբեր ես։ Ձուկ բերեմ, եսը քերթ եմ։ Հանա էլի դու, չէ, չեմ ուզում, ես ձուկ չեմ սիրում, հագիստով։ Էլի դու,
Խաշբար։ Ի՞նչ խաշբար։ Լուծեմ ես։ Արա գնա լույսի, ի՞նչ ես ուզում ինձանից, ո՞վ ես դու։ Ախպեր, տակիդ հարևանն եմ։ Բա ի՞նչ ես ուզում ինձանից։ Շեղում եմ, որ երեխես քնի։ Շարունակում եք։ Եվ այսպես պատկերացրեք ուզող տղան։ Բարի օրձաց ջան։ Բարև տղաջան։ Դու ես Կարինեի հերը։ Հա, ես եմ Կարինեի։ Դա ես լիրա ուզող տղան եմ, իր անգերն եմ։ Ոչ, դες մի անգամից ուզող տղա դարար, հələ մի րոպե սպասի, տենանք ով ես, ինչացու ես, որտեղից ես, ինչ ես անում, ինչով ես զբաղվում։ Դու ինձի սաղը գիտեն, ցավը տանեմ, լյուբոյ համարով այսպես պատական զանգի, ասա քանաքերցի սլիմը սաղը գիտեն։ Լյուբոյ համարով։ Լյուբոյ համարով ուզում ես հարցրա։ Լավ։ Ալո։ Գագուլ բարիոր։ Արա դու տեն շրջապատներում կաս, հա։ Լսի քանաքերցի սլիմին գիտես։ Ոնց։ Խանութների ցանց ունի։ Ինչ ես խոսում, արա։ Զապրավկի ցանցեր էլ ունի։ Ինչ ես ասում, արա։ Աբցեկեքը սաղիրան, նե։ Լավ, լավ։ Լսում ես տղա ջան։ Ես քեզ աղջիկ չունեմ տալու։ Խիզյա ջան։ Ես եմ քեզ սիրում։ Շատ արժումուցներ, այսքան է ձեզ հետ Տիգրանը, Վաչը եւ Արմու